Սերգի Տուտանը ազնվագույն և պարկեշտ մարկանցից մեկներում ես ճանաչել եմ իմ կյանքում և դժվար է հավատալ, որ նա այլևս մեզ հետ չէ։ Իսկ ինքնասպանության հասցնելու վարկածին ինչպես եք վերաբերվում։ Նախ առաջին ուզում եմ հավատությունս հայտնել Գյորգի Տուտանի հարազատներին, ընկերներին, բարեկամներին և ակնկալում եմ իրավապահ մարմինների բազմոկրոպմանի ծառայություն այս գործով, որպեսզի հանրության մոտ որևէ հարցեր հայտարարվեն։ Մի մոռացեք հետևել մեզ նաև Facebook-ում, ինչպես նաև բաժանորդագրվել մեր YouTube-յան ալիքին։